ჩვენ გადაგავის და ეპაზეთქვეთო შეაში უშარნაკიდა. Asta poate fi eta zupon carchi, dar dăm la spre care e vor zupon ca la trigă, dar poate fi eta zupon. Întreba argeli mea la drog, la timp cum de bați, la poate fi vor fi în peste la vor, la poate fi vor. Ազգային փոխանցումը իր ամբողջ պաշտոնության վերաբերյալ տեսակետները քննարկել եւ փոքրիկ փոխանակելու համար հաշվի առնելով Սաշի Սուլթանի հրավերը կապված է իր գործնեության որպես իրավապաշտպանի գործնեության հետ եւ նկատի ունենալով նաեւ որ նախորդատական նիստի ընթացքում բավարարվեց Սաշի Սուլթանի հայտարարելու մասին միջոցը եւ Սաշի Սուլթանի կողմից պահպանվեց պաշաշկերտով պահպանվել այդ դատանի կողմից սահմանված պայմանները եւ ժամկետին ներկայացրել է անձնագիրը, ուստի մեր դեպքում ևս խնդրում ենք թույլատրել Սաշիկ Սուլթանյանի մեկնել պայուսվա եւ դատանի որոշումով վերացնել ՍԵԿ համակարգում առկա Սաշիկ Սուլթանյանի սահմանափակումները ֆուն թվականի փետրվարի 3-ից մինչեւ փետրվարի 18-ը անկախ ժամանակահատված։ Հետևայի 18-ը, այո, դատանի ներկայացնում միջնորդությունն է, ինչպես նաև հրավերը թաքնված տարբերակով։ Չվերացնել մինչև Սուլթանյանի կողմից վերադառնալը, նորագրի սահմանը
Ես վերադառնալով հետո արդեն ցանոթ եմ դիարքան շուտ երկու երկու տերմինի միջնորդություն մենք դա առանձին քննության առարկայացնում ենք։ Ներկայացնում ենք նույնին ըստ բողոքի ես ներկայացածքի սպասդատուկ որը արկա է։ Ըստ նշված է փետրվարի 5-ից մինչև փետրվարի 5-ից մինչև փետրվարի 15-ը միջդեռ ձեր պաշտոնը միջնորդեց, որպեսզի փետրվարի 3-ից 15-ը լրացվի։ Դրան տեսեք, ես տեխնոբալվանից սկսեմ վիզայի հետ կապված այդ գործընթացները իրականացնել, որ ըստ երևույթին ուղղակի որպես պարիստային ժամկետ ունենալ, նրանքով որ երկաթյուրը ժամկետների մասին։ Սուրպես դատանում ձեր միշտորության վերեբրան միտքորը շտորը չորը չէ որ է բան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